սիրելի երեխաներ, այսօր միասին կսովորենք զատիկ բանաստեղծությունը։ Ես զատիկն եմ, մեր պարտեզի մի հատիկն եմ, մեջքիս ունեմ սև-սև պուտեր, ունեմ մանրիկ սիրուն տոտեր, ման եմ գալիս ծաղկետ ծաղիկ, ծծում նեկտար, խմում շաղիկ, ամբողջ օրը թևին տալիս, մեր պարտեզում ման եմ գալիս, երբ արևը մայր է մտնում, իմ հինդույնը էլ չեմ գտնում, որ թպում էլ տանիքունս հենց այնտեղ է լինում բույնս։ Անուշիկներս, ձեր քնելու ժամանակն էլ է եկել։ Բարի գիշեր։